Գների իջեցում զառնարանների եւ սարսարանների համար սկսած 79000 դրամից Վենուս։ Եվ վերջին հարցը Սոֆիա Հովսեփյան։ Շնորհակալություն։ Անկեղծ ասած ինձ համար շատ մտահոգող է այս նախագիծը, ինչու, որովհետև դալիճում նստածների մեծ մասը գոնե քաղհասարակությունից է եւ այն մարդիկ, ովքեր նախորդ իշխանության, այդ թվում նաեւ ես, բավականին կոշտ գնահատականներ ենք տվել իրենց գործունեությանը եւ շարունակում ենք տալ։ Եվ փաստացի այսօր մենք բերում ենք մի օրինագիծ, երբ արդեն մեզ է սա վերաբերում։ Արդյոք ինձ հետաքրքիր է, ինչպես պետք է կանխվի օրինակ հասարակության կողմից իշխանությանը տրվող այսպիսի գնահատականները, օրինակ անհայրենիք, հողատու, կապիտուլյանտ եւ այլն, կամ ինչպես պետք է գնահատվի, երբ որ օրինակ Տիկին Նազարյանի ասած իդիոտ կա արտահայտությունը, ինչ հատ հետաքրքիր է, սրանք պետք է քրեականացվեն, թե չէ, եթե նման բարերը չենք կարողանալու տանենք դեպի այս օրենքի դաշտ, ապա այս օրենքը չի, ոչ մի բան չի լինել, ուրեմն գոնե գրեիք սրական բնույթի հայերյանքների մասին։ Շնորհակալություն Տիկին Հովսեփյան, հարցը պարզ է։ Նախ առաջին հերթին ասեմ, որ մասնագիտական տեսակետից միանշանակ կարող եմ պնդել, որ ճանալ, որ յուրաքանչյուր մեր կարծիքով ինչ-որ քննադատությունից մի քիչ անցնող խոսքը գնա քրյա իրավական գնահատման դաշտ, սա շատ վատ տեղ կտանի։ Ինչ վերաբերում է ձեր կարծիքով, ձեր կողմից նշված քննադատությանը, վստահ եմ ձեր հանրային գործունեության ընթացքում դուք էլ տարբերակում ունեք, թե որն է քննադատությունը եւ որն է հայոյանքը եւ որն է անձի արժանապատվությունը անպարկեշտ ձևով վիրավորելը։ Այս առումով բոլորս էլ ունենք որոշակի մտահոգություններ, նշեցի իրավական որոշակիության տեսակետից, բայց հնարավորինս մաքսիմալ փորձ է արվել ձևակերպումները տալ այնպիսի հստակությամբ, որպիսի իրար պրակտիկան չտանի այլ վատ տեղ։ Բայց մյուս կողմից ուզում եմ նորից ֆիքսել, որ պետության պոզիտիվ պարտավորությունն է, մենք կենտրոնանում ենք շատ իրավապաշտպանների կամ քաղաքական գործունեություն ունեցող անձանց պաշտպանության ռեժիմների վրա։ Դուք տանք արձագանքի, հարգելի գործընկեր, հա, ներողություն եմ խնդրում։ Շնորհակալություն։ Գիտեք, ես կարծում եմ, որ այնուամենայնիվ օրենքը ստեղծելու է սուբյեկտիվ շատ գործոններ, որոնք որ հետագայում իրապես թվում է, թե այսօր շատ լավ բան է բերվել, բայց վաղը շատ լուրջ խնդիր է առաջացնելու հենց նույն քաղաքական գործիչների համար, որովհետև դառնալու է դա հետապնդումներ, դառնալու է դա ինչ-որ ձևով արդեն քաղաքական թիմին հերթական, այսպես բացասական վերաբերմունքը ձևավորելու օրենք եւ այլն եւ այլն։ Ես կարծում եմ, որ այնուամենայնիվ չափելիություն պետք է ստեղծենք, քանի դեռ օրինակ այդ նույն բարերը, որոնք ես թվեցի, այո, կարող են եւ համարվել հայոյանք, որովհետեւ իրենք շատ խիստ վիրավորող բարեր են, բայց փաստացի այսօր օգտագործվում են եւ վաղը չեք կարող որևէ կերպ դա քրեականացնեք, դրանով պատասխանատվության ենթարկեք, ուրեմն կլինի արդեն կամ սուբյեկտիվ մոտեցում, կամ չի գործելու օրենքը, եւ այսօր մենք ուղղակիորեն ժամանակ ենք տրամադրում մի բանի, որը ոչ մի տեղ չի տանելու, եւ շեղելու ենք թեմաներ, որը ավելի առաջնային է, օրինակ անվտանգության հարցը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Հովսեփյան, վերջի իր առաջնահերթությունների հետ կապված որևէ ավելացում չունեմ, ուղղակի ուզում էի ասել, որ այս նախագծի նպատակը ծայրահեղ խոսքի, այսինքն հայոյանքի մասին է, մենք կարծում ենք բոլորս տարբերում ենք, եւ մի քիչ դժվար է, գիտեք, ասել ձեր նշած բառերը վերագրել հայոյանքին կամ սուբյեկտիվիզմի հետ կապված, նախագծով երաշխավորվել են հնարավորինս այն մաքսիմալ երաշխիքները, որ չունենանք սուբյեկտիվիզմ, բայց ոչինչ քարին գրված չի, եւ ինչպես յուրաքանչյուր օրենքի կիրառման ընթացքում օրենսդիրը իրավունք ունի իր վերահսկողական գործառույթների շրջանակում մոնիտորինգ անել, թե արդյոք իրավական իրական պրակտիկան գնացել է այն ուղղությամբ, որը ի սկզբանե օրենսդրի կամքներ եղել, եւ այնուհետեւ վերադառնալու եւ փոխելու, ինչպես հեղինակը հիմնական զեկուցողը նշեց, սա ուղղակի միջանկյալ, այսպես հրդեհ մարելու փորձ է, որին պիտի հաջորդեն շատ ավելի կոմպլեքս քաղաքականության միջոցառումներ, այո, կրթության, առաջնորդության, էթիկական նորմերի, մասնագիտական էթիկական նորմերի զարգացման ուղղությամբ։ Շնորհակալություն, կներեք։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։